Ինչպես մասնակցել հաջողակ վեցնյակ ակցիային։ Անհրաժեշտ է այցելել sports.ajarabet.am։ Մուտք գործել կամ գրանցվել, եթե դեռ չունեք հաշիվ։ Ակցիայի էջի ներքևի հատվածում կարող եք գտնել ձեր անվճար տոմսը, որը թարմացվում է ամեն շաբաթ։ Այստեղ կարող եք կատարել ձեր կանխագուշակումը։ Լրացնելուց հետո պարզապես սեղմեք հիշել կտրոնը կոճակը։ Եթե մտափոխվել եք և ցանկանում եք խմբագրել հաշիվների ձեր կանխագուշակումը, ապա սեղմեք խմբագրել տոմսը։ Տոմսը կարող եք խմբագրել մինչև ամենամոտակա խաղի մեկնարկը։ Ամեն ինչ պատրաստ է։ Բոլոր ճիշտ կանխագուշակումների համար դուք կստանաք համապատասխան միավորներ, ըստ որոնց կզբաղեցնեք ձեր տեղը մրցաշարային աղյուսակում։ Լավագույն 300 մասնակիցները կստանան դրամական մրցանակներ ամեն շաբաթ, իսկ բոլոր 6 ֆուտբոլային հանդիպումների ստույգ հաշիվները գուշակելու դեպքում դուք կստանաք 20 միլիոն դրամ շաբաթական ջեքփոթ։ Աջարաբեթ, միշտ ստացիր ավելին։